Kavuşsun seli kuleli akpanerciyan. Doğası kavuşsun ga me bolori sırteri meç, kokineri meç. İye pat kesusin naştıra hamara raspat kametav. İve sanka ama sos sosel idare hordore ziyan muhtitarel. Eli pat kesusin. Park bir örgü. Yev inşpes menk vorbes havaki martik, menk lak gidenk vor, menk inçenk havadatse Hisus'i. Menk gidenk de hedevit enk egeli kurer yakpanır. Yev gidenk de ul pidi gınan karazadırca. Menk eskiyankin çen kusasel yarge. Kristos merra vorbesi menk yank unnan kurer yakpanır. Merk yank aysterçi, Մերքյանը ինքը Քրիստոսն ուրեր եղբաներ չէ։ Ես կուզեմ, որպեսի հավատքի ժողովուրդ, աստո եկեղեցի, Քրիստոսի խաչով ծնված ժողովուրդ, սրբոգով կնքված ժողովուրդ, կուզեմ մի որոշ խոսքեր հորդորական, խիտրական և նաև սպոպական մեր ամենքի համար, որպես մենք կաղանանք, տեսենք, թե մենք ուր են գնում առազաներ ջան։ Ոչը տրտմենք, ոչը վախենանք, ոչը ընկճվենք հավատքի մեջ քույր երեխաներ։ Եվ մեզ այդպես ասում Հակոբոս թուղթը, առաջի գլուխ 10-12 խոսք եմ ուզում կարդալ։ Առաջին 12։ Հիանալի այն մարդը, որ փորձանքը համբեր է, վազը եթե Գործվելով ընտիր գտնելի կենաց պսակը պիտի առնե զորտերը զինք սիրոներին հոստացելա։ Մենք ունենք այս հառած պսակը, որ պիտի աստված իրաներին տաք ուր երեխաներ։ Այն կենաց պսակը, անթարան պսակը ուր երեխաներ։ Բայց ասմե իրանյան մարդմոր փորձներին կը հանդիպի։ Մենք եկեղեցի ենք, որ մեր եկեղեցին, այդ եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, մեր քուր եղբայրները շատ նեղությամբ են անում, շատ դժվարություններ, բանդերով, կառապանքներով, քուր եղբայրներ։ Բայց Աստծո խոսքը չեն ուրացել։ Եվ այդ խոսքը եկել հասնում մեզ այս օրերի մեջ, ինձ, քեզ։ Եվ հերթը մերն է, քուր եղբայրներ, որպեսզի մենք էլ այս Խոսքը ամուր պայն, հարազատներ։ Եվ շատ օրեր չի մնացել, եկեղեցին վերվերցվի, դի մեր պեսան գա, իրավոտը տան երեկին կուրեր եղբաներ։ Մենք սպասում եմ մեր պեսայի հայտնությանը, մեր վիավորված Հիսուսի հայտնությանը, որ պիտի գայրը հարսին տանի կուրեր եղբաներ։ Ես կուզեմ, որպեսի մեր հավատքը հաստատվի, Մենք ամուր լինենք հավատքի մեջ, մեր փրկությունը հանգարց, մեր ձեռքի չտանք, քույրերի եղբայրներ ջան։ Մենք գիտենք, որ Սատանան ընկած է յուրաքանչյուր հավատացած հետևից, քույր եղբոր հետևից, Աստծո զավակ հետևից, որպես նա կծի, խապի, մոլորացնի դժվարություններին նայելով, փորձություններին նայելով, քույրերի եղբայրներ։ Մենք ունենք տեղ նայելու։ Մենք նայենք որպես մեր հավատքը չփակսի ուրեր եղբայրներ։ Ձեզ շատ քաչ ծանոթ տեղ եմ ուզում կարդամ հայտություն գիրք 12 գլուխ 11 խոսքը 12-11 Եվ անոնք անորը հաղթեցին գարդուկի այրունովը ու իրենց վկայծան խոսքովը և իրենց կյանքը չսիրեցին մինչև հիմա։ Հոգևոր մարտամարկա նալու տեղ հավատքի հիմքեր կա քույրեր եղբայրներ որտեղ նայենք սատանան ուզում որպեսզի մեզ վախացնեն տարբեր փորձներով տարբեր միջոցներով տարբեր հնարքներով ինչի վրա է մեր հավատքը շինված քույրեր եղբայրներ ինչի վրա է մեր հավատքը որ մենք հենվել ենք մենք որտեղ նայենք քույրեր եղբայրներ ինչու՞մ է հաղթությունը ինչով հաղթել Եվ ինչին հավատալ քույրեր եղբայրներ։
Երևույթին վիճակին ինչի ին քուրեր եղբաներ հավատալ Աստծո ասածին, հավատալ Աբեդարանին քուրեր եղբաներ, Աբեդարանն Աստծո զորությունն է, ճշմարտությունն է քուրեր եղբաներ, եւ այսպես շատ գեղեցիկ ասում Հովանես առաքյալ Աստծո հոգով, եւ անոնք անորը հաղթեցին գառան այրունովը. Մենք շատ ենք այս մասին խոսել եւ շատ եղբաներս ենք այս մասին շատ կանգ առել, կարծես թե շատ անգամ է խոսվում, որ մարդու հավատ լինի Քրիստոսի այրան վրա, նա քո համար գինա վճարե, այրունա դրե, նա մեր համար մորթվել է քուրեր եղբաներ, նա մեր համար տառապել է, խաչի վրա դառը տառապանքա կրել քուրեր եղբաներ ջան. Նա չաչայվել է մեր ամենքի փոխարեն, մեր մեղքի վարձքի վարձը տվել է իր խաչի մահով քուրեր եղբաներ, եւ նա այրունա հեղե մեր ամենքի համար, եւ մեզ ծախույ արե հարազատներ ջան. Եվ այդպես մենք կարդնենք Տիրոջ խոսքում գրված նույն հայտնության մեջ, հայտնություն 5-րդ գլուխ 5-րդ խոսքը 5-9. Եվ նոր երգը երգեն ասելով, արժանի ես դու այդ գիրքը առնելու եւ ատոր կնիկները բանալու, վասնզի մորտվեցար ու մեզ ծախու առար Աստծուն, ու քո արնովը ամեն ցերեն ու լեզվե եւ ժողովրդե ու ազգե, մեզ ծախու առար Աստծու համար, մեզ ծախու առար քո արնով հավատ Քրիստոսի այրան վրա, այն մեծ գնի վրա, որ Քրիստոս մեր համար գինա վճարե, իր այրուննա դրե մեր համար քուրեր եղբաներ, իսկ այն, որ Քրիստոս գնել է, նա այլևս վերավաճառելու իրավունք չունի, եւ Հիսուսի այրունից մեծ գին, թանկ գին չկա այլևս քուրեր եղբաներ, ու դու այդ այրան գինն ես, այո, հենց դու այդ այրան գինն ես, մի ուտը սատանան պրպրում է, նայքո վիճակիտ, դու ինչ այրան գին, ինչ պրկված ժողովուրդ, դու կեզ դրա մեջ մի տես, խապում է կարծիքը սատանան, այո, դու ընդունի, որ այո, ես այդ այրան գինն եմ, ալելույա Տիրոջ, այո, քույրս, յետասար, մեծասակ, եղբայրս, տկար զավակ, կթուլ, դու նայի Տիրոջ այրունին, դու այդ այրան գինն ես, մորթվեցա մեզ համար, ու մեզ ծախու առավ հոր համար, ամեն ազգից, ամեն լեզվից, ամեն ցեղից, քուրեր եղբաներ, Հիսուսի այրունը, Հիսուսի այրունը, այն զորավոր այրունը, ինչպես շատ անգամ եղբայրն ասում են, որ նա իմ ու քո ապացույցն է, որ Քրիստոս մեր համար գինա վճարել քուրեր եղբաներ, Սատանան սարսափում է, եւ դու հավատում ես Հիսուսի այրունին, նա զոհին ես հավատում, նա հարուստան զորության ես հավատում, ապացույցին ես հավատում, Հիսուսի այրունը, քուրեր եղբաներ, պիտի դեմ դնես Սատանային, չգիտեմ, դու պիտի ասել իմ, ես չեմ հասկանում այդ ամեն բանը, բայց որ Հիսուսն ասել, ես իրա խոսքին այո ու ամեն եմ ասում, ես հավատում եմ Հիսուսի ասած խոսքին, քուրեր եղբաներ, շատ գեղեցիկ ասում եմ եւս այլ մեկտեղ, Պետրոս առաքյալը այսպես ասում նույն մտքի վրա, առաջի Պետրոս, առաջի գլուխ, 18 խոսքը, 18 խոսքը, գիտնալով, որ դուք որտեղ ապաղանացու արծաթով կամ ոսկեով փրկվեցաք, ձեր հայրերեն ավանդատ ունան ճանապարհներեն, հապա Քրիստոսի պատվական այրունովը, որպեսզի անբիծ ու անարատ կառնա, Քրիստոսի պատվական այրան գինն ես, այն մեծ գինը դրվել քո համար, Քրիստոսի պատվական այրունովը, որպեսզի անբիծ ու անարատ կառնա, քուրեր եղբաներ, Հիսուսի այրունը գնել ես, Հիսուսի այրունը սրբել ես,
Hisusi ayruna makrelakes. Zünit cermagare. Hisusi ayruna makrelako bolur mehkere kurelekmanlar. Hisusi ayruna. Ayo, o var havatuma Hisusin an ayrana. Bor ilhamara tapfe ayrana unni Kristosi. Arçe orbez mudanlu ilavunk unesok. Zavak koçvelu. Hırgütsüne ilana naylu. Ayo dunk hırgvaz ek atmatere. İr ayrınova kurer ekmaner. Mezanit çi. Mer gorzet çi ve mer gıpartına. Al Hisusi kadratize kurer ekmaner. Of havada bidi çaman çi. Of havada bidi pırgvi. Adesa mesas mabedarana. Anço şnorka. Dramec hens. Kristosi pırgaj şnorka. Hens dramecte. Arazadırca. Bor men mezi çıkartmenk. Memle gorzelin çabamin venk. Memel marken artatana çehen venk. Men çekel öbes mer artatını suistan. Kristos mer artar uçunna. Name sırf uçunna. Name pırk uçunna. Kule rehbane Kristosi ayrunna. Kristosi ayrunna. Mes makrela. Kule rehbane ça. Name sırf be are. Name makure are. Arazadırca. Habak. Diyoruz ayran bıra. Minay boşibanin, havada yüzü ayrunin, Hisusi ayruna, ko hamar, ko pırgaginna, Hisusi ayruna, ko abatsusna, vurdu pırgıvazes, makırveles, cermekseles, artaratırlakes, cincele bolor mehkere, sadana gayşatınuma, du mintunet sadere. Asayo, nijamanak, Alpes ne? Baytima im hamar abatsutska im merkez tovutan abatsutska im merkez makırman lvasman abatsutska Hisusi ayzuna gülerek baneca makre cermeksere gene ukez Kristos amar adbakan anotare gülerek baneca ve de Alpes çınlinez de nervaçlarımın merkere de men gımbat çınlineyink Anın vurun havadasın, işhansın tabet, asıl vurte koşvelu. Vurte memen koşvetsin, ama ne yaran vurte, yavaran vurte gülsen, sur poçin kurer ekmaner. Demen vurte çeng gelen, demen çeng sarpave, çeng makave, çeng gümve, çeng koçve. Ayın şpeski kar sur poçin. Umeca galiz sur poçin. Ayo, Gımbaz dediğim meç, sıfırbaz dediğim meç, lvasbaz dediğim meç, havadatı dediğim meç. Hisusi Arnav makrabazı meç, gürer ekbanercan. Part Hisusin, anın kanını hak etsin. Garan ayrılova, et ambuş mıtkerin, et vahirin, satanın hınart dediğin. Demdir Hisusi ayrılma, du abatsuz ules. Abatsuz, düt abatsuz da süstür. Düt ilavunka süstür. Ay mirabunka. Ay mirabunka. Kurel ekmanerca, Hisusi ayruna. Yer, yegort. Yegort med zenka. Anın, yan hosk uneyin. Aso hoska. İdime sırdum lini kurel ekmanerca. Hosk idilini konersat. Orduet hoska denitas. Anan kanına hak etsin. Garan arnımı yeginez vıgayutyan hoskova. Tem danez hoska Kristosi. Ayt nateye dem. Ayt sıdıcan dem. Kristosi hoska. Kudur ekmane can. Kisi hoska am popoka. Ya hoska ayo yev amena. Kisi hoska karukan damım mehkik kabanları. Karukan damım Sadanay sadere, Hisusi hoska. Bin birni duruş hoska arazadır. Gırvat ayspes, Yeremya markatan meç, Yeremya, 23 duluf, 23, 29 hoska, 23, 29, Yeremya markatun. Mite im hoskas,
կրակիպեշչե ասմետերը ու ապարաժը կոդրող մուրջիպես չէ ասզո խոսքը կրակը կրակիպեսա ապարաժը կոդրող մուրջիպեսա սատանան ինչ ասարք է դեդին սուտան բերարա սատանան ռընդ յոշ խոսքը մուրջիպեսա յոշ խոսքը կոդրումա յոշ խոսքը մաքրումա սրբումա զուսավորումա վեր լույս քոճանապարին յոշ խոսքը կենտանի զորեղա եբրայեցիս 4:12 ասու խոսքը կենտանի ու զորեղա եբրան սուրի պեսա մնա հոգին շունչը միտքը ծուսկը բաժանելու ծդի խորուրդներն ա քննում ասու խոսքը ուրեր եղբաներ ջան կենտանիա խոսքը դեմ դիր այդ խոսքը քուրեր եղբաներ ասու խոսքը նեմենք ունենան մեր ծդի մեջ պահած ասու խոսքը քուրեր եղբաներ ջան ժամանան որպես մենք մեմեջ ունենանք պաշար այդ յուղ ունենանք ասու խոսքի յուղը մեմեջ դնենք Սուբոկու զորության յուղը մենք ունենանք, լծվենք, քուրեր եղբաներ, ասու խոսքը, դեմ դնես սուլությանը ասու խոսքը, քուրեր եղբաներ ջան, շատ հանգիստ, մի խառնի, ասա չգիտեմ ոնց, բայց գրված է այսպես, շատ հանգիստ, հավատք ասու խոսքի վրա, հաղթություն ասու խոսքի հավատքովը քուրեր եղբաներ, հաղթել չարի, հաղթել հնարքների, հաղթել աշխարհի ցանկությունների, հաղթել մամլի ցանկությունների, հաղթել ցուցանը, հավատքով, ասու խոսքով եւ գրված այսպես Սաղմոս 119-ի 11 խոսք եմ կարդում։ 119 Սաղմոս 11 խոսքը։ Իմ սրտի մեջ պայծի քո խոսքը Ուղղակի չմեղան չեմ քեզ դեմ։ Իմ սրտի մեջ պայծի քո խոսքը։ Այո, պայծու տեղ կա։ Որտեղ մտքի մեջ, այլ իմ սրտի մեջ պայծի քո խոսքը։ Եթ խոսքը դեպի քո սրտի մեջ, հոգուդ աշխարհի մեջ, ինք պայծ այդ խոսքը քուրեր եղբաներ, դեր սա գրված։ Եվ մի տեն ուզում կարտամ, նույն Սամուսի 81 խոսքը։ 81-ը իմ անձս քո փրկությանը կը իմ անձս քո փրկությանը կը կարոտի ու ես քո խոսքդ կը խոսքիդ կը լուսա իմ անձս քո փրկությանը կը կարոտի ու ես քո խոսքիդ կը լուսա քուրեր եղբաներ այդ խոսքը քեզ ամոթով չի թողնի Այ հավատք ասու խոսքի վրա։ Կարոտել աններսը այդ խոսքին, այդ փրկության խոսքին։ Դնես քո մեջ ասու փրկության խոսքը քուրեր եղբաներ ջան։ Դի պին պահենք այդ խոսքը։ Չիդեն վաղան ինչ կգա, ինչպեսի օրեր կգա, ինչպեսի ժամանակ կգա, քուրեր եղբաներ, մենք չգիտենք։ Չիդեն վաղան ինչ փորձը կլինի։ Բայց գիտեն որ պետք է փորձուներ։ Պետք է կլնի նեղություն, կլնի հալածանք, չիտեմ ինչպեսի ժամանակ կգա, այդ դեմ պիտի կանանք բռնենք ասզու խոսքը, ասզու խոսքը գրված է այսպես, պիտի խոսքը դու ամուր պահես քո սրտի մեջ ու չվախնաս, ինք պիտի բռնես այդ խոսքը, այդ խոսքը որպես կենդանի, մուրջի պես, կրակի պես, Կենաց հաց որպես, կյանքի ջուր որպես, քո հոգուդ աշխարհում լինի, քուրեր եղբաներ, անոն կանոնը հաղթեցին, Քրիստոսի արյունովը և իրենց վկայության խոսքովը, դավանանք դա, քուրեր եղբաներ, դա քո ընտրությունն է, դավանանք դա, դավանես դու, պահես այդ խոսքը, պին պահես քուրեր եղբաներ ջան, այդ խոսքը պիտի խոսքով ապրես, այդ խոսքով Սնվես, դիտ խոսում դիտ քայլես, քուրեր եղբաներ, դեր մեզ զորացնի, որպես մենք կարողանանք
ayımınan havadarim, havadarim, havadarim Kürer Ekpanecan. Minçev verç havadarim. Yev gerecik asmez Gogosatsis yereki tastıvese. Gogosatsis yerek tastıvese. Sizi kuzu demeç bınakvi aratapes. Yuhuzu imukumeç bınakvi. Bote imanank. Al bınakvi memeç. Aratapes. Bote meg meg bınakvi. Onsek duğnaya mevur harevanı memege galis tuğun gönüm adını mesur mevur lüse varvet mevur çi varvum. Harfnen keste et harevanı et tuğunu bınakvuma. Bote asbes meg meg a. Galis kunum, ne mega lüsü varum, mis çem pesmi silah, ne mega galis kunum. Kurer ekpane, di memeç, asu hoska, bınakvi, armak. Hem venk ayet hoski, bin bernenk hoski Kristos'u kurer ekpane. Bınakvi memeç, kentani asu hoska. Armak memeç, kentani asu hoska kurer ekpane. Armat kısmı Mehmet. Et armatı yerpek ve yerpek sadanan çik anlı hanı mezanı. Çik ara kurere. Yev yerort mitka, yev yerenskan uçtiretsin, minçev imma. Ayo, ays amen paykari avardı, bote ays kanki hamar, ay an kanki hamar kurere. Hisus kanki hamar. Demek ays kanki den kusatı, amen markandılıkı caliyen kurere. Men hosmunk unenk yegink mannu hamar. Havadarmutsuna men miçe ver şpahen. Bogos nasıl vur. Bari padazmı padazmesi. Mtas kabartetsi. Havad kapayetsi. Nisnuna mannmayın parras pısaga. Kurer ekmaner. Bari la petk. Havadari mna la petk. Ka havadaysiyales. Bait havadarmutsuna kes petk. Miçe verç havadari mnas. Miçe verç. Mi bakhetsi, mi zaruri, mi khadmirar, Kürer Ekpanecan. Ye menk ays kankyamar çenk eger tiroçe, havadalu, menk unenk khosmunk ases Hisus'a. Zesede çıxorovi, zesede çıxorovi. Çıxorovi boş bir yeri buytov, boş bir vahov, boş bir tagnapov. Çıxorovi asun havadatsek, inzil havadatsek. Ben zestek patrastem, ha? Եսը տեղը կա Կուրեր Եխմաներ, այդ քաղաքը կա, այդ քաղաքը, որ ճարտարապետը ինք արարիչ աստված է, Կուրեր Եխմաներ, ունես մեզ խոսմունք եկինք մլն համար, կարծես թե ժամն ա եկել, կարծես թե ահա, ահա, դի պեսան գա Կուրեր Եխմաներ ջան, ինչպես է լինում աշխարհի հարսանիքը, հարսը սպասում է, պեսան եկել է, օր է կտրել, Մատանի ադրել, օր է կտրել, որ պիտի այս ինչ օրը գա, պեսան գողթու չի գալիս, պեսան չի ուշանում, ժամ են դնում, պեսան գալիս է, Կուրեր Եխմաներ, և հարսը սպասում է պեսային, որ դե պեսան օրը կտրել է, հարսի ուշկը միտքը պեսանա, որ պիտի գա, իրան տուն տանի, Կուրեր Եխմաներ ջան, մենք ունենք այս խոստումը, որ մենք տուն գնանք, տուն ժառանգենք Այն որ մենք աստված պատրաստել իրա որդիով Կուրեր Եխմաներ ջան, դամայ մենք ես կյանքին չենք ուսացել, մենք ում գիտենք, թե ում ենք հավատում, մենք գիտենք, թե ինչի համար ենք եկել Կուրեր Եխմաներ, եթե մենք ուր ենք գնում, գրված այսպես Կողոսացիս 3-րդ գլուխ 4-րդ խոսքը, Կողոսացիս 3:4. Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ապեն դու կանոնորեն Parko pidi haytnavik. Yep Kristos merkyanka haytnavi. Aysinda pidi ga, di pesan ga, di ga iranir yedeviz, ira suspe yedeviz, ira aram gmbasne yedeviz, Kürer Ekpaner jan, yep ink ga, di mekadan oret parko haytnavik. Do asvat mez zoratsni, arazaner jan, de mez ushta, կարողություն տա, որպես մենք բռնենք Տիրոջ խոսքը, հավատարի մնանք, հավատքամուր պահենք, չխախտվինք, ոչ մի բանով, մի վախեցի, քո մեջի Սուրբ Հոգին, ինքը Աստված է, քո մեջ բնակվածը
zoravora, avelina, kanaç aşağı meçine kurer yakmanıca, do hem video çoskin, bin brnet çoska, mana havatarim, hem vi, kırvatı ayspes, mi hem vi vicagit, mi porti vicagat poxes, tu çes ka poxes ko vicagat, tu brne avedarana, tu brne çişvar tuçuna, tu dayti uç ayrana, kurer yakmanel, apatsutsin, an idabunki, նախստեղ կասնի չի թողա երեքիսը նա որ սկսեց դեմեջիա բարի գործը նա պիտի ավարտի հասնի փարք իրան քուրեր եղբաներ ջան շատ շուտով դեր գկայրա եկեղեցին տուն տանլու հապշտակելու ինչի ասում հապշտակություն այդ փախտներ տաներ չարչից վտանգից դիտերն հարցին տանի դե հարցնին նրա նեղուսամեջ փեսան խոչիտո հարցն նա նեղուսամեջ դիկա փեսան հարցին տանի փախցնի քուրեր եղբաներ ջան եւ փարք մե Հիսուսին որ մենք այսպեսի կենտանի հույս ունենք մեր փրճի վրա եւ վերջին մուսում կարտամ հայդություն 3:10 հայդություն 3:10 որովհետեւ իմ համբրիտան խոսքը պայծիր եթե քեդի դիպայեմ փորձան ժամանակ որ պատած է գալու բոլոր աշխարհի վրա երկի երեսը բնակողները փորձելու համար այ Եշուդով կգամ ունես հատ ամուր բռնե որպես մեկը չառնե քո տսակ այ Եշուդով կգամ ասմետերը ունես հատ խոստումքներդ հավատքդ ամուր պայ ամբողջ ածաշունչի խոստումները քոն նարազատս իմնա Քրիստոսի արամ գնված ժողովրդիննա քուրեր եղբաներ ջան նայա մեզ երկինքի արժանիկությունը նայա մեզ բավական անո երկինքի մի նայի քեզ մի ընկճվի շատ են զանգում այսպես վախեցած մտքի մեջ դա եղբայր ոնց անեն մի խարդեք են ինչ ոնց անես նա Հիսուսի ով եկի բոլոր ծայրեր ինձի նայեք որ փրկվեք ասում եմ ես այ մարգարտա մեր ծուրջ խոսքը դե նորնի բոլորիս դե զրատնի բոլորիս ուշ աստված լեստի մեզ հավատի զորությամբ ունենք այդ կենտանի հիպքերը հավատ Քրիստոսի այրան վրա իր խոսքի վրա մեկանել դնենք ծուրջ խոսքին ծուրջ խոսք մեր ծդում պայլով նալով հավատարին մինչև վերջ քուրեր եղբայրներ ջան աստված զրատնի բոլորիս Եթե այստեղ չանդիպենք, հաստատան դեք կանդիպենք, մի եղբայր այսպես է ասում, որ գնամ այնտեղ, ման կգամ, դու եկել ես, իհարկե, քուրեր եղբայրներ ջան, մեր բաժինը Տերն է, մեր բաժինը ինքն է, մենք իրան ենք ընտրել, ուրիշ ընտրություն չունենք, Տերը իմ ընտրությունն է, Տերը քո բաժինն է, քեզ բաժին արա Տիրոջը, ընտրությունը հաստատի, Վիճակը մի հաստատի, ընտրություն հաստատի, վիճակը փոխվի, կոնտրուցիոն դա։ Հավատը փոխվավ, վիճակը փոխվում է։ Հավատը փոխվավ, կյանքը փոխվում է։ Հավատը փոխվավ, Քրիստոսի խոսքը դարձավ քեզ համար հավատ։ Այո, այն խոսքը մնա քո կյանքի մեջ, հոգուդ աշխարհի մեջ, նորոգում է ներսը, մաքրում է երկինքին բաժանում քեզ գրեր եղբայրներ ջան։ Դե նորդնի, փառավորվի, քաջ եղեք. Amen.